Սահմանադրական փոփոխություններից գաղափարապես ոգևորված հերթական ընտրակեղծարարը Գևորգ Խաչատրյանն այսօր դատարանում արժանացավ հնարավոր ամենամեղմ պատժին՝ տուգանվելով 500 000 դրամ։ Պետության ներկայացուցիչ դատախազը չարարկելով արագացված դատավարությունը ըստ էության այդպես էլ անհայտ թողեց, թե արդյոք ինչ որ մեկի պատվերով կամ հրահանգով է ֆիսկուլտ ինստիտուտի ուսանողը կրկնակի քվեարկության փորձ կատարել։ Անպաստանյան Գևորգ Խաչատրյանը ներառում ճանաչել Հայաստանի Հանրապետության Տեղական Ազգերքի 34-53-րդ խորհրդի նախատեսված անձնագրության կատարման մեջ Դատախազն առաջարկեց մի փոքր ավելի շատ տուգանք 600 000 դրամ, ինչը դուր չեկավ Խաչատրյանի փաստաբանին Ժաննա Կոտիկյանը, ով փաստաբանական ծառայությունից առաջ երկար տարիներ աշխատել է դատախազ ու դատավոր, նշեց՝ իր պաշտպանյալի կատարած միջին ծանրության հանցագործության մեջ դրական եւ գովելի կողմեր էլ կան։ Ուրախացնում է այն իմաստով, որ մեր երիտասարդությունը այսօր ամեն նպատակի անգամ պատրաստ է ինչ որ մի դեր գնալ օրենքով շտուլարկող հարարտների։ Ես ասում եմ, ասում եմ ուրախացնում եմ միայն նրա համար, որ ձգտումը երևում է մեր երիտասարդության մեջ, մեր երկրի ապագայի և երկրի կենսամակարդակը բարձրացնելու, ժողովրդի վիճակը բարելավելու հետ կապված ամեն մի քայլի իր մասնակցությունը ունենալ և աջակցել, եթե իր տեսակետով դա համարում է ճիշտ։ 19-ամյա երիտասարդի արարքից ոգևորված փաստաբանը որպես մեղմացնող հանգամանք միջնորդեց հաշվի առնել նաև այն փաստը, որ հանուն Սերժ Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական փոփոխությունների հանդրակվեին կեղծիքի գնացած Խաչատրյանը ապրում է գործազուրկ մոր հետ, պապու տատի թոշակով։ Գևորգ Խաչատրյանի նյութական վիճակը, ընտանեկան սոցիալական վիճակը այն չէ, որ նրա համար թեկուզ այդ 100 000 դրամի տարբերությունը էական նշանակություն չունենա։ 8:25 տեղամասում դիտորդ եղած Անհայտ Արուստամյանը պնդում է, այսօր Խաչատրյանի կողքին բազմաթիվ այլ անբաստանյաններ պետք է լինեին դատարանում։ Դիտորդը հիշեցնում է, կրկնակի քվեարկության ահազանգերի պակաս չէր զգացվում Մալացիայի այդ ընտրատարածքում, որտեղից ի դեպ մեծամասնական падգամավոր է ընտրվել Սամվել Ալեքսանյանը։ Ոչ միայն մի դեպք էր, երկուսը չէր, երեքը չէր, մի խոսքով բավականին մեծ թիվ էր կազմում, խուլիգաններ էին ուղակի, ես նույնիսկ մտածում էի, որ ոչ ընտրատարածքի մարդի տղաներ երիտասարդ տղաներ էին, խմբով երևի 20-30 հոգի եւ ավելին։ Միանգամից լցվել էին տեղամաս, բերեցին ավելի ճիշտ։ Պատկի դատարանները։ Կրկնակի քվեարկության մեկ այլ փաստով այսօր նոր Նորքի դատարանում սկսվեց թիվ 104 միջնակարգ դպրոցի ուսուցիչ Անահիտ Աթայանի դատավարությունը։ Պահանջելով կիրառել արագացված դատավարություն, ընտրակեղծիքի գնացած ուսուցիչը միջնորդեց արգելել տեսանակարահանումը, պատճառաբանելով, թե դա կարող է վարկաբեկել իր հեղինակությունը։ Արագացված դատավարության անցնելու որոշումը կայացվեց նիստի ընթացքում, սակայն պարզվեց, դատաքննության գրեթե բոլոր մասնակիցները դրան պատրաստ էին։ Նախ դատախազը թղթապանակից հանեց ու ընթերցեց դատավարության հենց այդ տեսակին համապատասխանող մեղադրական ճառը։ Դատաքննության ընթացքում անբաստանյան Անահիտ Աթայանին առաջադրված մեղադրանքում իրեն լիովին մեղավոր ճանաչեց, միջնորդեց արագացված դատական քննության կարգ կիրառելու մասին, գիտակցելով այդ միջնորդության բնույթը և հետևանքները։ Պաշտպանական ճառի համար նույնպես լրացուցիչ ժամանակ անդրաժեշտ չէր, նախապես տպագրված թերթիկից ընթերցեց ճառը, կրկին արագացված դատավարության կարգին համապատասխան։ Ավարտվեց թիվ ԵԱՆԴ-007-0611 քրեական գործող ըստ մեղադրանքի Անահիտ Աթայանի քրեական օրենսգրքի 153-րդ հոդվածով դատական քննությունը, որն անցկացվեց արագացված կարգի կիրառմամբ։ Դատարանի վճիրը կհրապարակվի առաջիկա երկու շաբթի։ Ի դեպ, նիստից հետո 104 միջնակարգ դպրոցի ինֆորմատիկայի ուսուցչուհին, ինչև նկարահանող խմբի հեռանալը, այդպես էլ դուրս չեկավ դահլիճից։